Կրակոտ, էս իշ թայրոնի մեջ մեզ գցեցիր, էս իշ թայրոնի մեջ։ Ամբողջ ընտանիքը նագրուստիկ տակ գցեցիր։ Մի ամիս շարունակ 70 հազար դրամի մենակ պոպոկ պնդուկ եմ ես քեզ կերցրել, որ դու մեզ սենց քաշես, հիմի արագացրու, ռադդ քաշի մի հատ հունարը ցույց տուր։ Չի կարա։ Բա գոնե մի 10 րոպեով դուրս եկեք։ Արա, ասում ա 10 րոպե։ Ռուդիկը մենակ 10 րոպե հանվում է։ Լա, բա ինչքան։ Արա, ես որ հորս ցրում էի, որ մորդ հետ առանձնանամ, հերս գնում էր խոպան։ 3-4 ամիս աշխատում, ֆռում գալիս էր, դուռը բացում էր, ասում էր, վայ կներեք, ասում էր, դե լավ էր, պապա։ Բալիկ ջան, գիտես ինչքան խայտառակ ենք եղել, ինչքան խայտառակ ենք եղել։ Ստիպված գնում էինք պանսոնիատ։ Խայտառակ էինք գնում, պատերը ճաքում էր, ճաքում էր։ Ասում ա 10 րոպե։ Չես ամաչում։ Չէ, չեմ ամաչում։ Դե որ չես ամաչում, սկսեք։ Չես գոռում տղես վրեն, հələ մի րոպե, չես գոռում տղես վրեն։ Էսի որ սես պոլիպեդի նման պարկի, սես պետք ա լինի պատկերը։ Պոլիպեդի նման պարկել ա, մի հատ չի գայթակղում։ Հիշում ես, ես քեզ ոնց էի գայթակղում։ Լավ էլի, Արփիկ, մի սկսի։ Հիշում ես։ Է, Արփիկ, մի սկսի։ Լավ էլի, Արփիկ։ Սենց վերմակի տակից քյաբաբները սոխերով հանում էի։